Կեր, ոչինչ չկա։ Վերջ, լցրել եմ, դու կեր, ես գնացի։ Ոնց լավ ես։ Այն ինչ ունի սկիզբ, ունի նաև ավարտ, որդցուկ ջան։ Այս վայրի ավարտը շուտով մոտենում է։ Մի փոքր, մի փոքր, ու դուք այստեղից նույնպես կգնաք։ Քանի որ օրը հագեցած է, ակտիվ է, կատուների մոտ կեր ու ջուր կա, չեմ մտնի։ Դուք կերեք, իսկ ես գնամ։ Պուպուշներս, դուք կերեք, հնարավորինս անվտանգ մնացեք, ջրերն էլ կա։ Ես գնացի, իմ հետևից ոչ ոք պետք չի գա, լավ։ Ձեզ լավ պահեք, զգույշ եղեք։ Հա, ճանաչում եմ, բա ինչ են անում։ Եկեք, եկեք։ Երեկ չկայր, այսօր առաջի շարքում ես։ Խելոք, լավ, հանգիստ մի հատ։ Արի, Սպիտակ, ինչպես միշտ ամենավերջում։ Ոնց որ այսօր բացականեր չունենք։ Արի, վախկոտիկ, արի։ Սևուկ։ Արի, արի, Սպիտակ, արի։ Ով տեսնում է, որ իրանք վազելով գալիս են, որովհետև իրանք վախկոտ չունեն և ոչ մեկին այսպես վազելով չեն մոտենում, բոլորն ասում են, ճանաչում են, ասում են, բա ճանաչում են, բա ինչ։ Եկեք, եկեք։ Ուй։ Կարող ես, Սպիտակ, որ այդպես դիպչում ես ինձ, հոտոտում, թույլ տաս ես էլ քեզ։ Թե տարբերակ չունեմ։ Վայ, վայ, Սևուկ, ոնց ես սիրում արջուկին։ Եկեք, լավ։ Արջուկին ոնց որ բոլորը սիրում են, հա։ Սպիտակը սիրում ա, վախկոտիկները սիրում են, Սևուկը սիրում ա։ Հա, դու ուզում ես էլի հաչալով բան ասես։ Արի, արի։ Ձեր ջրի ամանը չկա, էլի կերել են, հա։ Հեսա, հեսա, ես կեր տամ պուպուշս։ Լռության ժամ, միայն խրթխրթոց ուտում են բոլորը։ Սպիտակը, Սևուկը, արջուկը, վախկոտիկները, բոլորը։ Վերջ, բոլորը այսօր դիմավորեցին, կերան, խմեցին։ Խիղճս հանգիստ գնում եմ։ Խիղճ, դե դրա մասին բոլորը չէ որ գիտեն ինչ բան է։ Լավ պահեք ձեզ, զգույշ եղեք, անփորձանք։ Գնացի։ Առաջի դիմավորողները փիսիկներն են։ Հա, գիտեմ։ Արի, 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 ես քեզ կեր տամ։ Հիմա, հիմա։ Կեր։ Կեր։ Հանգիստ։ Կեր գնա։ Փիսուչ։ Արի, արի։ Պիս, պիս։ Ահա, քեզ չեմ մոռացի, արի, հիմա։ Դու էլ կերեք։ Փիսո ջան, կեր, կեր։ Դու կեր, հեն մյուսներն էլ այնտեղ թող ուտեն։ Կինն ասում ա, քեզ գոնե դրա համար գումար տալիս են, որ կերակրում ես։ Ասի, հա, բա տալիս են, բա չէ։ Ասում ա, բա ինչի ես անում։ Ասում եմ, խղճիս համար։ Ասում ա, ա դե խղճի համար մենք է տանը մնացածը տալիս ենք, բայց որ տենց կեր առնել տալ չէ։ Այսինքն բոլորը ընդունում են, որ կարող ա տան մնացորդային կերը տա, բայց ոչ, ասենք, այսպես հատուկ չոր կեր առնել ու կերակրել։ Բոլորի, ոնց որ ասած, աչքը ծակում ա հենց այդ հանգամանքը։ Հա, Սևուկ ջան, դու պուջուրիկի հետ ես ուտում կեր։ Կերեք, լավ, հանգիստ կերեք, մի կռիվ արեք։ Շունիկներ չկան։ Ինչ։ Մարդկանց արձագանքները շատ տարբեր են փիսիկներս։ Մարդ կա, օրինակ, ժպտում ա, երբ որ ես խոսում եմ փիսիկների հետ, այստեղ կեր, այնտեղ կեր։ Ինչի ես մտնում ավտոտնակ։ Դրսում կա, շուներ չկա, արի կեր էլի պուպուշս։ Էս դուք էս ինչ շատ եք, հաշիվս կորցրեցի։ Լավ դե կերեք, սիրունիկս այ կեր, առ պուպուշս։ Դե կեր։ Էն ինչ սպիտակ շուներ, ճանաչում էի, որ գնաց այն կողմով։ Դե պուպուշս, դու կեր, ես գնամ։ Ահա, փիսոներն այնտեղ են, երկուսն էլ չգիտես ինչի որոշել են այստեղ ուտել։ Լսեք, դուք կարող եք ոնց գաք դրսում ուտեք, վնասող չկա, գիտեք։ Այսօր փիսոների շքերթ էր, հաշիվս էլ կորցրեցի, թե քանի հատ են։ Դե սիրունիկը իրանց պաշտպանն ա, ինչ խոսք։ Չէ, պուշս։ Լավ ես։ Դե լավ մնա, պուշ։ Սևուկ, գնում եմ ու ինձ ուղեկցել պետք չի։ Շունիկներից պրծա, հիմա փիսիկներն են ուղեկցում։ Սիրուն, էս երկու օրա Գամփրին չեմ տեսնում։ Տեղեկություն ունես։ Մի օր պետք է գամ, կարող է այն կողմերն է լինում, չեմ տեսնում։ Որ տեսնես, ասա հարցնում էի իրեն։ Սիրունիկի մասին քեզնից չհարցնեի, չէի տեսնի Գամփր։ Երկու օրա չէի տեսնում, ո՞նց ես։ Լավ ես։ Ես էլ ասեմ, ուր ա Գամփրը։ Արի տեսնեմ հələ։ Լավ ա Գամփրը։ Տեղ էիր գնում, հա, խանգարեցի։ Լավ, հիմա մի հատ սիրեմ, մի քիչ կեր տամ ու գնամ։ Կեր, սիրունս։ Կեր։ Ես գնացի, լավ պահի քեզ։ Հաջողություն, հետևիցս պետք չի գալ, ես շենք եմ գնում։ Կեր, արջ ջան։ Կեր։ Ես գնամ։ Ասում են, վախկոտ շուն մեկ էլ ա, մեր կերերը կերել ա։ Է հա հետո ինչ անեմ։ Եկեք, էլի խոսեցին։ Ծառի տակ կատուներին կեր եմ տալիս, շները գալիս են։ Հիմա ես ձեզ ինչ անեմ։ Ու քանի որ չկերակրել չէի կարող, այստեղ մի հատ մեքենա գտա, իրենց կեր տվեցի, բայց շատ վատ է ամեն ինչ։ Մարդիկ միշտ խոսում են ու այդ խոսակցությունները անվերջ են։ Նույն մարդը, նույն մարդը, նույն խոսակցությունը։